ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանն այսօր ազգային ժողովում անդրադարձել է նաև Ռուսաստան արտահանման հնարավոր խոչընդոտների մասին լուրերին, ընդգծելով, որ վերին լարսում պահանջների պարբերական խստացումները նոր երևույթ չեն և կրում են բնականոն բնույթ։ Նա տնտեսվարողներին հորդորել է խստորեն հետևել սահմանված կանոններին, ինչը թույլ կտա պետությանը ցանկացած իրավիճակում պաշտպանել նրանց շահերը և բանակցել ռուս գործընկերների հետ։ Հակոբյանը շեշտել է, որ թեև նախորդ տարի որոշակի բացասական ազդեցություն եղել է արտահանման ծավալների վրա, սակայն տնտեսության ընդհանուր դինամիկան չի տուժել, քանի որ քննարկումների արդյունքում օպերատիվ լուծումներ են գտնվել։ Հիմա Ռուսաստանի վերահսկող մարմինները, եթե որոշակի հանձնարարական են ստանում կամ իրենք որոշում են, որ ինչ որ ժամանակ առ ժամանակ պետք է խստացումներ անեն, եւ դրա համար ես հորդորեցի մեր հարկվճարողներին եւ բիզնեսմեններին լինել ուղղակի հետևող կանոններին, որտեվ այդ հետևելը կանոններին հնարավորություն է տալիս ցանկացած իրավիճակում պետությանը կանգնել իրենց մեջքին, որովհետեւ երբ որ լինում է իրավիճակ, որ հենց բիզնեսմենն է մեղավոր լինում այդ կանոններին չհետևելու առումով, շատ դժվար է լինում մեր մակարդակում օրինակ բանակցել մեր գործընկերների հետ եւ փորձել այդ հարցերին լուծումներ տալ։ Իսկ թե ինչ տեղի կունենա, կախված կլինի, թե ինչ չափի խստացումներ կլինեն, հատկապես վերահսկողության տեսանկյունից, այսինքն դրա չափից կախված մենք կարող ենք արդեն գնահատել, հասկանալ ինչ էֆեկտ կլինի, բայց անցած տարվա բանը այդ խնդիրները, որոնք իրենց ծավալով երևի թե բավական մեծ էին, եթե համեմատենք, ասենք, նախորդ տարիների հետ, դրանք իրենց բացասական էֆեկտ ունեցան որոշակի մեր արտահանման ծավալների վրա, հատկապես կոնյակի մասին է խոսք գնում, բայց դուք նկատեցիք, որ տնտեսությունը շատ չտուժեց, այսինքն տնտեսական դինամիկայի վրա իր ազդեցությունը ավելի սահմանափակ եղավ, ինչու, որովհետև ժամանակի ընթացքում եւ Վրաստանի եւ Ռուսաստանի կարողացանք լուծումներ գտնել։ Հիմա դա է ռեժիմը, հետևել կանոններին, ոչ օբյեկտիվ իրավիճակներում փորձել կանգնել տնտեսվարողների մեջքին եւ լուծումներ գտնել մեր ռուս գործընկերների հետ։